Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։ Սուրբ Անտոն Անապատականը Վանական Շարժման հիմնադիրը մի օր եղբայրների հետ զրուցելուց իմ արքարեություն ասեց, որ Աթանաս Ալեքսանդրացին գրի առել այդ արքարեությունը Սուրբ Անտոնի, որ աշխարհի վերջի ժամանակներում այնպիսի իրավիճակ պետք է լինի, կարծես մարդիկ հոգեկան հիվանդ լինեն, կամ ավելի պարզ ասած գժված լինեն, գժերի մի հատ հասարակություն ալինելու, և ովքեր, որ ողջամիտ նորմալ մարդ են, դրանց այդ հասարակությունը գժի տեղա դնելու։ Մենք նայելով մեր երկրում ինչ ա կատարվում, մեր երկրից դուրս ինչ ա կատարվում, կարծես իրոք սպես գժանոցում ապրենք, կամ աբսուրդի թատրոնում ապրենք, չես հասկանում ով ա սրա ռեժիսորը, դե մենք հոգևորներով գիտենք ով ա ռեժիսորը, Սատանան ա, դե դիվային զորություններն են, բայց մարդիկ կարծես խելագարված լինեն և այս միջավայրի մեջ լինելով քրիստոնյաներն են խելագարվում ցավոք սրտի։ Դրա համար եկեղեցին միշտ առաջարկում է առանձնանալ, կտրվել աշխարից, կտրվել այդ միջավայրից, և քանի դեռ, ոչ թե դեռ, քանի գնա Քրիստոսի երկրորդ գալուստը կամ աշխարհի վերջը մոտենա, Աստծո խոսքը մեզ հորդորում է մեկտեղ հավաքվելը չթողնել։ Գոնես մեկ շաբաթվա ընթացքում, գոնես փոքրիկ ժամանակահատվածը, որ մենք Աստծո ներկայության մեջ ենք, կարող է մեզ օգնել աշխարհի այդ թույների որպես հակաթույն և այդ հիվանդությունների որպես դեղ օգտագործելու համար։ Դրա համար հիմա եկեք մոռանանք մեր աշխարհային հոգսերը և մտնենք Աստծո խոսքի այս միջավայրի մեջ, որպեսզի Տերը խոսի բոլորիս հետ, որպեսզի իր Սուրբ Անունը փառավորվի մեր կյանքերի մեջ։ Հատվածը, որ պետք է կարդանք, գլխավոր նյութը, որ պետք է կարդանք, գրված է Պետրոս Առաքյալի առաջի թղթում, առաջի գլխի 1-6 տներում, Փառք Հորը, Որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Պետրոսը, Հիսուս Քրիստոսի առաքյալը, պանդուխտներիդ, որ ծրված եք Պոնտոսում, Գաղաթիայում, Կապադովկիայում, Ասիայում և Բութանիայում, ընտրված ըստ Հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբացման միջոցով, հնազանդության և Հիսուս Քրիստոսի արյան սրսկման համար, շնոր ու խաղաղությունը թող շատանան ձեր վրա։ Օրհնյալ լինի Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար, Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելով, անեղծ ու անարատ ու անթարամ այն ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար, ովքեր պահպանված են Աստծո զորությամբ, հավատի միջոցով փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամանակներում։ Սրանով դուք մեծապես ուրախանում եք, թեև հիմա որոշ ժամանակով, եթե հարկ լինի, ճնշման տակ եք զանազան փորձությունների հետևանքով։ Պետրոսը, Հիսուս Քրիստոսի առաքյալը, պանդուխտներիդ, որ ծրված եք աշխարհով մեկ։ Ահա հենց սկզբից գլխավոր առաքյալը մեզ հիշեցնում է, որ մենք պանդուխտներ ենք այս աշխարհում, և որպես պանդուխտ պիտի ապրենք այս աշխարհում։ Հիմա լսողներից ոմանք կասեն, նույն բանը 1000 անգամ կրկնում է, 1000 չէ, 100,000 անգամ էլ պետք է կրկնենք, մենք պանդուխտներ ենք աշխարհում, դուք էլ այս բանը միշտ հիշեք ձեր կյանքի մեջ, որ մենք այս աշխարհում պանդուխտներ ենք, բոլորս մի օր մահանալու ենք
Եվ իսկական կյանքը, որ Տերը պատրաստել է մեզ համար, այդ կյանքին պետք է արժանանանք։ Ասում այդ պանդուխները դուք ընտրված եք ըստ Հայր Աստծո կանխագիտության։ Հոգու, այսինքն Սուրբ Հոգու սրբացման միջոցով հնազանդության ու Հիսուս Քրիստոսի արյան սրսկման համար։ Շնորհն ու խաղաղությունը թող Շատանան ձեր վրա։ Տեսնում ենք, որ Սուրբ Երրորդությունը, Հայրը, Սուրբ Հոգին, Աստծո Որդի Հիսուս Քրիստոսը մեր փրկությունը կանխապես ծրագրել, մշակել էին և մեզ առաջարկում է Սուրբ Պետրոս Առաքյալը մտնել այդ միջավայր, Սուրբ Երրորդության Աստծո ստեղծած միջավայրի մեջ, հնազանդությամբ Սուրբ Հոգուն, հնազանդությամբ Քրիստոսին, որպես ընտրյալներ Աստծո կողմից ապրել այս աշխարհում։ Սա առաջարկ է Պետրոս Առաքյալի կողմից, որովհետև Հիսուսը Պետրոս Առաքյալին բանալիներ էր տվել։ Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխի 18-ից 19 տները կարդամ։ Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ 18-19։ Եվ ես էլ ասում եմ քեզ, որ դու Պետրոս ես, և այս վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, և դժողքի դռները չեն հաղթահարելու այն։ Եվ ես կտամ քեզ երկնքի թագավորության բանալիները, ես կտամ քեզ, Հիսուսը ասում է Պետրոսին, ես կտամ քեզ երկնքի թագավորության բանալիները, որ ինչ որ կապես երկրի վրա պիտի կապվի երկնքում, և ինչ որ երկրի վրա արձակես պիտի արձակվի երկնքում։ Պետրոս Առաքյալը, բոլոր առաքյալները, մենք պաշտոն ունենք, գործ ունենք ավելի շուտ, ոչ թե պաշտոն, գործ ունենք երկնքի արքայության դռները բացելու ժողովրդի առաջ։ Սա մեր հիմնական գործն է, որ Աստված տվել է առաքյալներին, հետո մնացած առաքյալների հետևորդներին, և մենք որպես առաքելական եկեղեցու հավատացյալներ այս գործը ունենք՝ մարդկանց երկինքը ցույց տալու, մարդկանց երկնքի արքայության դարպասները ցույց տալու, և Պետրոս Առաքյալը լավ է կատարում իր գործը։ Ես ուզում եմ մեկ ուրիշ բանալիների մասին էլ մենք միասին կարդանք։ Սա երկնքի արքայության բանալիներն էր։ Հայտնության գրքի առաջի գլխի 18-րդ տան մեջ Հիսուսը այսպես է ասում. «Ես նա եմ, որ ապրում է, մեռած էի, և ահա կենդանի եմ հավիտյանս հավիտենից»։ Ամեն։ «Եվ ունեմ դժողքի և մահվան բանալիները»։ «Եվ ունեմ դժողքի և մահվան բանալիները»։ Ամեն Հիսուսը այս բանալիները ոչ մեկին չի տալիս, դժողքի և մահվան։ Եվ եթե հավատացյալները կամ ինչ-որ եկեղեցու պաշտոնյաներ մտածում են, որ իրանք մարդկանց կարող են դժող կրգել կամ մահվան մահ տարածել և մահվան քարոս տարածել, խիստ սխալվում են, այս բանալիները Հիսուսի ձեռքին է, ինքն է որոշում, ում պետք է դժող կրգի, և սա իր գործն է, ոչ մի մարդ ոչ մեկին չի կարա դժող կրգի և մահվան առաջնորդի։ Մեր գործը, քրիստոնյաներիս գործը, երկինք առաջնորդել, այս բանալիներն էլ է իհարկե Հիսուսի ձեռքը, բայց գոնե այս գործը Քրիստոսը տվել է մեզ, այսինքն որպեսզի մենք համագործակցենք Աստծո հետ, և այս փրկության գործը մեր միջոցով Աստված ուզում է տարածի այս աշխարի վրա, բայց դժողքի հարցը մեր հարցը չի, դժողքի մասին մի մտածեք, և մարդկանց մի անիծեք, մի նզովեք, այս բանը Քրիստոսը ինքն է անում։ Հիմա կասեք եկեղեցին նզովում է, այս նզովքը ուրիշ բան է, նզովքը նշանակում է հաղորդության բաժակից եկեղեցուց առանձնացնել, որ մարդը ապաշխարի վերադառնա, սրա մասին է խոսքը, բայց դժող չի ղրկում եկեղեցին, ոչ մեկին, պետք է տարբերենք, ուրեմն հասկացողությունները, բառերը, շատ հաճախ չենք տարբերում։ Ահա մենք տեսնում ենք, մի շրջան ենք ապրում հիմա, այս հարությունը եղավ Քրիստոսի, այսինքն նշում ենք հարությունը, հետո
տեսնում ենք 40-օրյա նրա քարոզը առաքյալներին, որտեղ սովորեցրեց երկնքի թագավորության մեծամեծ գաղտնիքները, հետո տեսնում ենք համբարձումը, որը այս հինգշաբթի էր, չէ՞, այս հինգշաբթի եկեղեցին տոնեց, այսօր կոչվում է երկրորդ ծաղկազարդ, այսինքն Քրիստոսի մարմնով մուտքը երկնքի Երուսաղեմ, 10 օր հետո համբարձումից և մյուս կիրակի, այսինքն 7 օր հետո այսօրվանից, եկեղեցին նշելու է Սուրբ Հոգու գալուստը, հոգեգալուստը, և այս հարությունից մինչև հոգեգալուստ այս հատվածի մեջ մենք տեսնում ենք դեպքեր, տեսնում ենք փաստեր, մեր հավատը գաղափար չի, մեր հավատը փաստերի վրա հիմնված հավատը, քրիստոնեությունը փաստերի վրա հիմնված, և այդ փաստերը հարությունը, համբարձումը հարյուրավոր մարդիկ են տեսել, հազարավոր մարդիկ են տեսել, Քրիստոսի այս բոլոր գործունեությունը, այս բոլոր փաստերը, որ եղել է, տարբերությունը նաև, որ այս բոլոր փաստերը հրաշքներ են, թե հարությունը, թե համբարձումը, թե հոգեգալուստը, սրանք հրաշալի դեպքեր են, այս դեպքերը առօրեական, այսպես սովորական դեպքեր չեն, և այս հատվածում Քրիստոսի հարությունից մինչև հոգեգալուստ, այս հատվածի մեջ, որ մենք խորհրդակցենք, եկեղեցին միշտ մեզ հիշեցնում է այն, ինչ որ Պետրոս առաքյալը նոր ասում էր աշխարհի Հայր Աստծո կանխագիտությամբ նա նախապատրաստել է ձեր փրկությունը, աշխարհի ստեղծումից առաջ Աստված պատրաստել է մեր փրկությունը, մենք ասում ենք Քրիստոսի անուններից մեկը, ասում ենք հավիտենականության Հայր, չէ՞, բայց մենք գիտենք ինչ է հավիտենականություն, մենք քիչ գիտենք, մի քիչ գիտենք, բայց ի՞նչ է հավիտենականություն, հավիտենականություն ստեղծողը, այսինքն հավիտենականությունից բացի ավելի մեծ մեծ բան կա, հա, որ հավիտենականությունից մեծը, մենք հավիտենականություն հիմնականում պատկերացնում ենք երկար ժամանակ կամ անվերջ ժամանակ, չէ՞, բայց այստեղ ժամանակի մասին չի խոսքը, որտեղ ժամանակն էլ է Տեր Աստվածը ստեղծել, բայց ժամանակից առաջ ինչ էր, չգիտենք, բայց գիտենք, որ Աստված կար, և ինչ արեց Տեր Աստվածը, որոշեց արարել տիեզերքը և արարել մարդուն, ինչ է համար, ինչ եք կարծում, բարձր, այո, իսկ Աստծո ինչին էր պետք, որ մարդը մարդ ստեղծի և մարդը թագավորի իր ստեղծագործության վրա, ինչ եք կարծում, Տեր Աստվածը մենակ կամ Սուրբ Երրորդությունը, և Սուրբ Երրորդությունը և ստեղծագործությունը միասին, որն է ավելի մեծ, Սուրբ Աստվածը մենակ և ստեղծագործության հետ, որն է ավելի մեծ, հա, երկուսը միասին, սա մարդկային տրամաբանություն է, բայց աստվածային տրամաբանությունը այսպես չի, որն է մեծ, Խաչիկ, հարցիս ուրիշ բան ես խոսում, հարցս չես լսել, Աստված մենակ ամեզ, թե ստեղծագործության հետ, Սմիրոպ է Խաչիկ, չգիտես, մենակ ամեզ, ինչի, հա, արարիշնա, արարիշս, հետո ինչ-որ բաներ առաջացան, որն է ավելի մեծ, Գրիգոր Եղբայրն ասում է սահմանափակություն կա ստեղծվածի մեջ, բայց մենք պետք է հասկանանք, այսի շատ կարևոր բան է, այսի շատ-շատ կարևոր բան է, որ մենք հասկանանք Աստված ինչ արել, որովհետև շատերիս կարծիքով Աստված մեր կարիքն ունի, կիսատպռատ բաներ կար, առաջագործություն արեց, և հիմա մենք էլ ինչ-որ պահանջներ ենք ներկայացնում Աստծուն,
եւ այլն եւ այլն, այսպես այնպեսի դիրք են գրավել, կարծես լավություն են կանում Աստծուն իր պատվիրանը կատարելով կամ Եսիմին ճանաչելով։ Ուրեմն Աստված անփոփոխ է, ստեղծագործություն կլինի, ստեղծագործություն չլինի, Աստված միշտ կատարյալ է, ինքը իր բնույթով ոչ ավելանում է, ոչ պակասում է։ Սա ուրեմն Աստվածա բանական աքսիոմա է, բոլորս պետք է սա հիշենք, բայց իշխանության առումով Տեր Աստվածը ինքը իրան սահմանափակեց, երբ որ ստեղծեց այնպիսի էակներ, որոնց ազատ կամք տվեց, որոնք կարող էին մերժել Աստծո կամքը եւ իրանց ուզածները անել, Աստված ինքը իրան սահմանափակեց, այնպես որ Արաքսիա քույր, Աստված ինքը մենակով ավելի մեծ իշխանության առումով, իր իշխանությունը կիրառելու առումով ավելի մեծ է, քան ստեղ ստեղծելուց, ոչ թե բնույթով իշխա, ոչ թե գոյությամբ իրա, այլ հասկացակ չէ ինչ եմ ասում, իր իշխանությունը տարածելու առումով։ Հիմա ցանկացած մեկս կարող ենք մերժել Աստծուն, կարող ենք թե ոչ, կարող ենք, այսինքն դրա համար ենք ասում, այնպես լինի երկնքում, քո թակավությունը լինի այնպես, ինչպես երկնքում, այդպես էլ երկրի վրա, երկրի վրա Աստծո թակավությունը սահմանափակ է, Աստված ինքը իրան թույլ տվեց այս սահմանափակումը, դրա համար էլ Աստծո սերը միշտ զոհողության սեր է, Աստված իր իշխանությունը զոհեց, Աստված զոհարեց հլը մինչև աշխարհի ստեղծումը, Աստված ուզեցավ բաժնեկցի իր սերը, իր թագավորությունը։ Սա մի քիչ դժվար է այսպես բառերով բացատրել, որտեւ Աստծո մասին մի բան խոսալը պետք է աստվածային ձևով ընկալենք, դե մենք էլ մարդ ենք, միշտ պատկերավոր մարդկային ձևով ենք ընկալում, բայց մի քիչ կարող ենք հասկանալ, որ Աստծո սերը անշահախնդիր էր, Աստված ոչ մի շահ չունի, սա շատ կարևոր է, որ մենք էս գոնե էս սա հասկանանք, հավատանք, եւ Աստված այսպիսի սեր է ուզում մեզանից, որպես իր զավակներից, որպեսզի մենք էլ անշահախնդիր սեր ունենանք, եւ Հիսուսը, որ իր կյանքը տվեց, սա էր սերը, եւ Աստված, որ իր որդուն զոհեց, սա էր սերը, որ Տեր Աստվածը մինչեւ ժամանակների ստեղծելը, հավիտյաններից առաջ ինքը իրան որոշեց սահմանափակել, որպեսզի ստեղծագործություն լինի, որպեսզի իր ստեղծագործությունը մասնակից դառնա իր թագավորության մեջ եւ վայելի այն, ինչ որ Աստված, միայն Աստված կարող է տալ իր զավակներին։ Հիմա այս բանը ընտրված ըստ Հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբացման միջոցով, հնազանդության ու Հիսուս Քրիստոսի արյան սրսկման համար, շնոր և խաղաղությունը թող շատանան ձեր վրա։ Շատ կարևոր է, որ մենք խաղաղության համար միշտ աղոթք անենք և խաղաղություն ունենանք։ Հիսուսը իր աշակերտներին ասեց, ձեզ մարդկանց որսորդ եմ սարքելու, ձեզ ձկնորս եմ սարքելու, որ բոլորը ձկնորս էին, այսինքն Տերը ասեց, ձեր ձկնորսությունը թողեք, ձկի որսը թողեք, ես ձեզ մարդկանց որսորդ եմ սարքելու։ Եվ իրանք որպես որսորդ, որպես ձկնորս շատ լավ գիտեին, որ փոթորիկների ժամանակ ձուկ չեն բռնում, փոթորիկների ժամանակ պայքարում են կյանքի համար, նավը պահելու համար եւ այլ եւ այլ, բայց հիմնականում այս կյանքը իրանց կյանքի համար են, դրա համար որպեսի մեր հիմնական նպատակը, որի մասին խոսեցինք, մարդկանց երկինք առաջնորդելու այս բանը կատարվի, Պողոս առաքյալն էլ իր թղթերից մեկում ասում է, աղոթք արեք երկրի իշխանությունների համար, որպիսի իրավիճակը խաղաղ լինի, որպիսի մենք կարողանանք ավետարանը քարոզել։ Ես միտքն եմ ասում, բառերը հստակ չեմ հիշում, բայց միտքը սա է, որ մենք պետք է աղոթք անենք, որպիսի Տերը այնպես անի, որ մեր երկիրը խաղաղ լինի, որպիսի մենք կարողանանք Աստված պաշտությունը խաղաղության մեջ տանել։ Դրա համար է Սատանան միշտ պատերազմ է հրահարում, Սատանան միշտ ուզում է, որ խաղաղություն չլինի, թե ներքին պատերազմներ, թե համայնքի մեջ պատերազմներ, թե աշխարհի մեջ պատերազմներ, որպեսզի մարդը այս պատերազմի ժամանակ, ուրեմն եկեղեցին, դժվարանա իր գործը կատարելու։ Դրա համար մենք Սատանային հակառակ պետք է, ուրեմն Սատանային հակառակ պետք է աղոթենք խաղաղության համար։ Այն ժամանակ թագավորը կասի իր աշ կողմում եղողներին. Եկեք իմ հոր կողմից օրհնվածներ,
Ժառանգեցեք աշխարհի հիմնադրումից ձեզ համար պատրաստված թագավորությունը։ Տեսնում եք, աշխարհի հիմնադրումից առաջ Տերը այս թագավորությունը պատրաստել է ձեզ համար պատրաստված։ Աստծուն ոչինչ պետք չի, Աստված այնպես էլ իր թագավորությունը ունի աշխարհի ստեղծումից առաջ, աշխարհի ստեղծման ընթացքում եւ հետո, աշխարհի վերջից հետո էլ իր թագավորությունը անփոփոխ է։ Աստված մեզ համար է թագավորություն ստեղծել։ Մեկ ուրիշ հատված էլ կարդամ սրան նման։ Առակներով պիտի բացեմ բերանս եւ աշխարհի սկրնավորումից ի վեր ծածկված բաները Երևան պիտի հանեմ։ Տեսնում ենք, որ ծածկված բան կար, խորհուրդ կար Աստծո մեջ, որ ոչ մեկ չգիտեր։ Հետո Աստված ստեղծեց թե հոգևոր էակներին, թե ֆիզիկական էստիեզերքը եւ վերջում մարդուն ստեղծեց, որպեսզի այդ թագավորությունը, որ աշխարհի ստեղծումից առաջ հավիտյանից առաջ ծածկված էր, մենակ Տերը գիտեր, այս թագավորությունը փոխանցի։ Եվ մենք այսօր այդ աշխարհի հավիտյաններից առաջ եղող Աստծո ծրագրերին մի քիչ կարողանում ենք ուրեմն մասնակից լինել։ Եվ ահա այս ընթացքը, որ ասացի, հարություն, համբարձում, մուտքը, երկնքի Երուսաղեմ եւ հոգեգալուստ, ահա այս ամեն ինչը նախապ Հիսուս այս ընթացքը գնաց, արեց, որպեսզի մենք էլ այս նույն ընթացքով շարժվենք եւ ի վերջո ինչա եկեղեցին նշում Հիսուսի մուտքը երկնքի Երուսաղեմ։ Քրիստոսը միշտ Աստծո հետ է, Հայր Աստծո հետ է, երբեք չի բաժանվում։ Բայց սա շատ կարևոր մի բան էր մեզ համար, մարդկանց համար, որտեղ Քրիստոսը մարմնով մտավ երկնքի թագավորություն։ Մարմնով մտավ երկնքի թագավորություն եւ ճանապար բացեց մեզ համար, մարդկանցս համար, որ մենք էլ մարմնով հարություն պիտի առնենք եւ մարմնով պիտի մտնենք երկնքի թագավորություն։ Ոչ միայն մեր հոգին պիտի հարություն առնի, այլև մենք մարմնով էլ պիտի հարություն առնենք եւ մարմնով պիտի մտնենք երկնքի թագավորություն։ Սա Քրիստոսի ուրեմն գործն էր, որ աշխարհի հիմնադրումից առաջ եղած ծրագիրը ամբողջությամբ կատարեց։ Հիմա մնում է, որ մենք ուրեմն այս բանը, այս գործը, որ Աստված տվել է մեզ, թե ինքներս մտնենք, թե մարդկանց առաջնորդենք, չլինի թե ինչպես հանդիմանում էր Հիսուսը իր ժամանակվա հրեական, կրոնական առաջնորդներին, ասում էր՝ դուք չեք մտնում, չեք էլ թողում ուրիշները մտնեն։ Զգուշ լինենք, հանկարծ այդպես չլինի, որ մենք չմտնենք, չթողենք էլ, որ ուրիշները մտնեն։ Սա շատ կարևոր է, որ մենք մտածենք այս բաների մասին։ Մի վախեցիր, փոքրիկ հոտ, որովհետև ձեր հայրը բարեհաճեց թագավորությունը տալ ձեզ։ Մի վախեցիր, փոքրիկ հոտ, որովհետև ձեր հայրը բարեհաճեց թագավորությունը տալ ձեզ։ Տեսնում եք, Տերը բարեհաճեց, ուղղակի կամեցավ այս բանը, մինչև մեզ ստեղծելը թագավորությունը նախապատրաստել էր, որպեսզի տա մեզ։ Եվ ես ձեզ թագավորություն եմ սահմանում, ինչպես իմ հայրը ինձ համար սահմանեց, ասում է Հիսուսը իր աշակերտներին։ Եվ մի վախեցիր, փոքր հոտ, հայրը իր թագավորությունը տալիս է ձեզ, եւ ես էլ, Հիսուսը իր համար ասում է, թագավորությունը տալիս եմ ձեզ, այն թագավորությունը, որ հայրը տվել է իրը։ Հիմա այս ամեն ինչը կարդալուց հետո վերադառնանք Պետրոս առաքյալի թղթին եւ որպես թագավորության զավակներ, որպես Աստծո անշահախնդիր սիրո արդյունք մեր փրկությունը գործած քրիստոնյաներ, մեր փրկությունը ժառանգած Քրիստոսի կողմից գործված, մեր փրկությունը ժառանգած քրիստոնյաներ, նորից կարդանք ինչ ասում մեզ Սուրբ Պետրոս առաքյալը։ Պետրոսը
Հիսուս Քրիստոսի առաքյալը պանդուխտներիդ, որ ծրված եք Պոնտոսում, Գաղաթիայում, Կապադովկիայում, Ասիայում և Բութանիայում, ընտրված ըստ Հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբացման միջոցով հնազանդության ու Հիսուս Քրիստոսի այրյամ սրսկման համար, շնորհ խաղաղությունը թող շատանան ձեր վրա։ Օրհնյալ լինի Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելով, անեղծ ու անարատ ու անթարամ այն ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար, ովքեր պահպանված են Աստծո զորությամբ, հավատի միջոցով փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամանակներում։ Սրանով դուք մեծապես ուրախանում եք, թեև հիմա, որոշ ժամանակով, եթե հարկ լինի, ճնշման տակ եք զանազան փորձությունների հետևանքով։ Ուրեմն, թող Տերը օրհնի ամեն մեկի ստեղ նստած, բոլորիս, որ այստեղ այս դահլիճում հիմա ներկա ենք, և մեր միջոցով բոլոր մարդկանց, որոնց մենք պիտի այս քարոզը քարոզենք, որ Տերը աշխարհի ստեղծումից առաջ, հավիտենականությունից առաջ նախապատրաստել է թագավորություն և հրավիրում է մեզ, որպեսզի մտնենք այդ թագավորությունը։ Չարամարենք Աստծո հրամանը, թե մենք, և այնպես չանենք, որ մեր մեղքերի պատճառով փակենք նաև ուրիշների մուտքը այդ թագավորություն։ Ուրախ ապրենք այս կյանքի մեջ, հարավորենք ամենասուրբ երրորդությանը և հոգեգալուստի օրը, այդ օրը, որ պետք է նշենք, մենք էլ միանանք այդ Սուրբ Հոգու այդ օրվա այդ ազգերին, որոնց առաքյալները ավետարանը քարոզեցին, տարբեր լեզուներ ստացան, հայերեն լեզուներ ստացան, եկան մեզ քարոզեցին, և մենք էլ որպես այդ Թադևոսի, Բարթողոմյոսի, Գայանյաց, Ռիֆեմյաց գույսերի, Գրիգոր Լուսավորչի ժառանգորդներ, այսօր երկնքի թագավորության ուրեմն ճանապարհը ցույց տանք և մարդկանց առաջնորդենք։ Թող փառավորվի ուրեմն մեր Տեր Աստվածը իր սիրո համար և իր ողորմությունների համար, ամեն։